շատ քիչ օդերևութաբանական երևույթներ կան, որոնք կարող են մրցակցել կայծակի հետ։ Կայծակի հարվածը կարող է ինչպես ավերիչ եւ կործանարար լինել, այնպես էլ ապակինողու հետաքրքիր։ Էդվին Ռոբինսոնը, ով կուրացել էր 1971 թվականին ավտովթարի հետևանքով, ուղիղ 9 տարի անց իշտան բակում կայծակնա հարվում է, որից 20 րոպե անց ի զարմանս բժիշկների սկսում է տեսնել։ Բայց իհարկե կայծակի ավերիչ հատկություններն ավելին են։ Օրինակ 1994 թվականի նոյեմբերի 2-ին Եգիպտոսի նավահանգիստներից մեկում կայծակը պայթեցրեց նավթատար նավերը, պատճառ դառնալով ռեկորդային թվով զոհերի, մահացավ 469 մարդ։ Բայց այս ամենից զատ կայծակը որոշ դեպքերում մարդկանց դրդում է ռեկորդների։ Ամերիկացի անտառապահ Ռոյ Սալիվանը 35 տարվա ընթացքում կայծակն ահարվել է 7 անգամ եւ չի մահացել, այդ պիսով գրանցվելով Գինեսի ռեկորդների գրքում։